Մայրաթոր Սուրբ Էջ Միացնում, ինչպես տեսնում ենք, հանդիսապետությամբ ամենայն Հայոց Վեապար Հայրապետի կատարվելու է Անդաստանի կարգը։ Եկեղեցական մի արարողություն է, հնդացս որի հանդիսապետը, այս դեպքում ամենայն Հայոց Վեապար Հայրապետը, օրհնելու է աշխարի չորս ծագերը. Հայոց Հայրապետությունը, քրիստոնեական պետությունները, ժողովուրդներին, բերքը, պտղաբերությունը, անդաստանները, բնակավայրերը, և ահա այս անգամ ստեղծված այս համավարակային իրականության առջև Վեապար Հայրապետը տնորինեց, որ Անդաստանի արարողությունը կատարի Մայրաթոր Սուրբ Էջ Միացնում պահվող համաքրիստոնեական կարևոր մասունքի աստվածամուխ Սուրբ Գեղարդի միջոցով։ Եղիցին կամքո, որպես էլ գինս եւ էլ գրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոց պատապանած, եւ մի տանիր մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ քար հավիտյանս, ամեն։ Եվ եղը պահությանը ձեր աչեց զուտ ընգատ եր զոր եմ որյա։ Որդություն եվ թար, որ եվ որդկո եվ ոգույն սրպո, այժմ եվ միշտ եվ ավիտյանը սավիտենից ամեն։ Որբեր որնի Աստվածամուխ Սուրբ Գեղարդը ամենայն Հայոց Վեապար Հայրապետի ձեռքին է։ Սուրբ Գեղարդը մեր Տեր Հիսուս Քրիստոսի չարչարանած գործիքներից այն նիզակն է, նիզակի այն վերին հատվածը, որ առաջին դարի կեսերին Հայաստան աշխարհ բերեց Քրիստոսի 12 առաքյալներից Սուրբ Թադեոս առաքյալը։ Սուրբ Գեղարդով հռոմեացի զորականը Ղումկյանոս հարյուրապետը խոցեց մեր Տեր Հիսուս Քրիստոսին խաչի վրա։ Այդ մասին Հովանու ավետարանում ասվում է. Երբ եկան Հիսուսի մոտ և տեսան, որ նա արդեն մեռած էր, նրա սրունքները չկոտրեցին, այլ զինվորներից մեկը տեգով խոցեց նրա կողերը և իսկույն արյուն և ջուր ելավ։ Առաջին դարից Աստվածամուխ Սուրբ Գեղարդը պահվել է Հայոց աշխարհում, և ողջ քրիստոնյա աշխարհը այս մասին տեղյակ է եղել։ Մինչև 13-րդ դար Սուրբ Գեղարդը պահվել է պատմական Հայաստանի տարբեր վանքերում։ 13-րդ դարից Սուրբ Գեղարդը պահվել է այրիվանքում, որ հետագայում ի պատիվ այս մեծ Տերունի սրբության այրիվանքը կոչվեց Գեղարդավանք։ Աստվածամուխ Սուրբ Գեղարդը ժանտախտն ու այլ համաճարակներ փարատելու նպատակով մի քանի անգամ տարվել է Հայաստանի տարբեր քաղաքներ,
18-րդ դարի վերջին վրաց Հերակլ երկրորդ եւ Գեորգի 12-րդ թագավորների, այնուհետև 19-րդ դարի ընթացքին ռուսական կայսրության կառավարիչների խնդրանքով Սուրբ Գեղարդը ուղարկվել է նաև Թիֆլիս։ Ինչպես վկայում են պատմական տեղեկությունները, Սուրբ Գեղարդի օրհնությամբ փարատվել է համաճարակը և մարդիկ գտել են հոգու և մարմնի բժշկություն։ Սուրբ Գեղարդը որպես այդպիսին մետաղյա առարկա է, սակայն այն պատճառով, որ այդ մետաղյա առարկան տեգը մխրճվել է Քրիստոսի կողերը և թաթախվել ու ներկվել է Աստվածային կենթանի ու կենթանարար արյամբ, դադարել է սոսկ նյութեղեն լինելուց, այլ դարձել է Աստվածային շնորհների մի կրող և բոլոր նրանց, ովքեր հավատքով և առաստված ապավինությամբ կմոտենան Գեղարդի զորությանը, սրբությանը, իրենց հավատքի ներգործությամբ կստանան հոգու և մարմնի բժշկություն։ Այս է եկեղեցու անխախտ հավատքը և վստահությունը։ Եվ այսօր Հայոց Հայրապետը Սուրբ Գեղարդի միջոցով կատարելով անդաստանի կարգը, օրհնելով աշխարհիս 4 ծագերը, Գեղարդի շնորհներն ու օրհնություններն է բաշխելու հավատավոր մեր ժողովրդին և քրիստոնեական ողջ աշխարհին և իտեր հուսացյալ բոլոր հոգիներին։ Մասունքների համար, աղոտքի համար, Աստծո օրհնության համար գոյություն չունի ոչ ժամանակի, ոչ տարածության սահմանափակում և որևէ պատնեշ։ Այնպես որ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, հեռուստատեսիլով, հետևելով այս սրբազան արարողությանը, մեր հավատքի ուժով հաղորդ դառնանք Սուրբ Գեղարդից ճարակող աստվածային զորությանը, շնորհած և աստվածային ներգործությամբ կարողանանք վերագտնել մեր հոգու և մարմնի առողջությունը, և թող Գեղարդի զորությամբ փարատվի այն համավարակը, որ տիրել է ողջ աշխարհին։ Մենք հավատում ենք մասունքների գերբնական ուժին, հավատում ենք աղոտքի միջոցով Աստծո հրաշագործությանը։ Հայրապետ նորդնեց աստվածամուխ Սուրբ Գեղարդով արևելյան կողմն աշխարհիս և
Հայոց հանրապետությունն ու հայրապետությունը։ Իսկ այժմ սուրբ մասունքով, աստվածամուխ գեղարդով Վեապար հայրապետը կօրհնի արևմտյան կողմն աշխարհիս։ Դուրս է բերվում 7 տարին մեկ անգամ մյուրոնորդության առիթով, սակայն 2014 թվականից ի վեր աստվածամուխ Սուրբ Գեղարդը դուրս է բերվում ամեն տարի իր ուխտի օրը, որ նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II Վեապար Հայրապետի կողմից հրճակվեց Հայոց եկեղեցու հիմնադիր առաքյալների Սուրբ Թադեոս և Սուրբ Բարդողմյոս հիշատակի օրը, և սակայն այսօր Վեապար Հայրապետի մասնավոր տնօրենությամբ վերստին դուրս է բերվել աստվածամուխ Սուրբ Գեղարդը։ Դիտողներ, Վեապար Հայրապետը աստվածամուխ Սուրբ Գեղարդով ընկերակցությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միաբանների օրհնեց և նախախնամյալ պահեց աշխարհիս 4 ծագերը, և աստվածամուխ Սուրբ Գեղարդից ճառագող զորությունը Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից սփռվեց ողջ Հայաստան աշխարհով և համայն աշխարհով։ Անուն հոր և որդվո և օգվույն սրբո, ամեն։ Օրհնություն դավթի որդուն, օրհնյալ է նա,
որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում։ Սիրելի հավատացյալ զավակներ մեր, այսօր առաքելական մեր Սուրբ Եկեղեցին տոնախմբում է ծաղկազարդը։ Այս հոգեպարար տոնը նշում ենք Քրիստոսամուխ Սուրբ Գեղարդի աստվածային հրաշագործ ու բուժիչ զորության հայցով մեր ժողովրդի և ողջ մարդկության համար։ Ծաղկազարդը հիշատակն է Երուսաղեմ փրկչի փառավոր մուտքի, երբ ժողովրդի բազմությունը ուրախությամբ ձիթենու և արմավենու դալար ճյուղերը ձեռքներին դիմավորում էր մեր Տեր Հիսուս Քրիստոսին բացականչելով. Օրհնություն դավթի որդուն, օրհնյալ է նա, որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում, Քրիստոս բարձրանում էր Երուսաղեմ որպես գառն Աստուծո, որ իր կյանքը զոհաբերեր խաչի վրա, իր կենարար արյան հեղմամբ ազատագրեր մարդկությանը մեղքի գերությունից և բացեր դեպի Աստված տանող արքայության դռները։ Ժողովուրդը դիմավորում էր նրան որպես հաղթական թագավորի, ով պիտի ազատություն բերեր օտար տիրապետության լծից։ Սակայն Հիսուս մուտք էր գործում որպես հաղթական թագավոր, ու մանձի մեջ Աստուծո խոստումները պիտի իրագործվեին։ Նա պիտի հաղթեր մեղքին ու մահվանը ինքնազոհաբերությամբ։ Աշխարի փրկիչն ու թագավորը մարմնացյալ Աստուծո որդին մահացավ անարգ մահով խաչապայտի վրա, որպեսի իր հարությամբ մարդկանց շնորի հավիտենական կյանքի անգին պարգևը։ Այս մեծագույն խորհուրդը դժվարընկալելի էր և տակավին դժվարն բռնելի է շատերի համար։ Սիրելիներ, այսօր բոլորիս հոգիներում ծաղկազարդի տոնի ուրախության ազնիվ զգացումներն են, բայց նաև համայն աշխարի և մեր ժողովրդի առջև ծառացած համավարակի մտահոգությունը։ Ցավ ենք ապրում, որ ավագ շաբաթվա այս նվիրական օրերին մեր հավատավոր զավակները չպիտի կարողանան համախմբվել եկեղեցիներում և միասնաբար անցկացնել եկեղեցական արարողությունները։ Սակայն մեր հայրական հորդորն է, որպիսի աղոթեք տանը, ընթերցեք ավետարանը, հատկապես ավագ շաբաթվա ընթերցվածքները, և հոգևոր ապրումներով ու խոկումով լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ, նրա երկրային կյանքի վերջին օրերի խորհրդին հաղորդ։ Աստվածամուխ Սուրբ Գեղարդից ճարակող օրհնության ներքո կատարեցինք ծաղկազարդի անդաստանի արարողությունը, մեր սրտում ունենալով մեր ողջ ժողովրդին, իմաստնավորի ապաքինման և մեկուսացման մեջ գտնվող մեր զավակներին, և դժվարին այս իրավիճակի հաղթահարման համար իրենց նվիրյալ ծառայությունը բերող բոլոր անձանց, ամենաբուժիչ Սուրբ Գեղարդով օրհնեցինք ձեզ, սիրելի հավատավոր զավակներ, ի Հայաստան, Արցախ և Իսփյուռս, որ զորանակ հավատով, հույսով ու սիրով, որ Տերը քաջառողջություն շնորի և ապահով պահի ու պահպանի ձեզ բոլորիդ, և փորձության այս օրերը
հաղթահարեք Աստուծո շնորհով, ողորմությամբ և օգնականությամբ։ Մենք հաստատ համոզումն ունենք, որ Տերը ազատելու է մեզ վշտերից և տառապանքներից, պարգևելու է ուժ և կորով, որ կարող լինենք միասնությամբ համատեղ ջանքերով վերականգնել մեր բնականոն կյանքը։ Հավատավոր զավակներ մեր, Հայրապետի սորթորն է ձեզ, որ այս գիտակցումով աղոթեք, այս տեսլականով գործեք, հանուն ձեր ընտանիքների ապահովության, ձեր եղբայրների ու քույրերի առողջության։ Ամենայն լրջությամբ խստագույնս հետևեք պետական մարմինների հրահանգներին և կատարեք անհրաժեշտ բոլոր ցուցումները։ Գիտենք, որ յուրաքանչյուրդ նեղությունների եք դիմագրավում, ենթարկվում հոգեբանական, առողջապահական, տնտեսական դժվարությունների, որոնց հանդիման առաստված ապավինությամբ կոպվում ու ամրանում են հավատքը, մերձավորին սիրո և օգնության ձեռք մեկնելու, հայրենի պետության շուրջ համախմբվելու վեհ գաղափարները։ Այս հանգամանքներում, որպես ամենայն հայոց հայրապետ, կոչ ենք ուղղում մեր ժողովրդի զավակներին հայրենիքում և սփյուռքում։ Ըստ կարելիության սրտաբուխ նվիրատվություն կատարել համավարակի դեմ պայքարի նպատակով բացված պետական հաշվեհամարին, արկայիրավիճակով պայմանավորված անմիջական կարիքներն ու անհրաժեշտությունները հոգալու համար։ Այսօրը սովորաբար, սիրելիներ, մանուկների օրհնության առիթով մեր եկեղեցիները լի էին երեխաներով, նրանց ժպիտով ու ծիծաղով։ Մենք այսօր աղոթեցինք նաև մանուկների առողջության, նրանց երջանիկ կյանքի և լուսավոր գալիքի համար։ Առանձնակի հոգացությամբ ու հոգատարությամբ խնամատարեք երեխաներին։ Շրջապատեք ամենայն սիրով ու գուրքարանքով, սնեք ու դաստիրակեք ազգային և հոգևոր մեր արժեքներով։ Սիրելի զավակներ մեր, տերունական այս սքանչելի տոնի առիթով, ընդունելով տիրոջը մեր սրտերում, փարաբանենք և օֆսանն ավերարակենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին ասելով. Օրհնյալ է նա, ով գալիս է տիրոջ անունով, օրհնություն բարձունքներում։ Ամուր մնացեք հույսի ու հավատքի մեջ արտերը, ով իր կյանքն անգամ չխնայեց մեզ համար, իր մահվամբ մահը խորտակեց և իր հարությամբ մեզ հավիտենական կյանք պարգևեց։ Նրան փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Այժմ, սիրելիներ, աղոթենք միասնաբար և դիմենք երկնավորին տերունական աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եղիցին կամ քո, որպես երգինս և երգրի, Սաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց սպարտաբանած, և մի տանիրս մեզ փորձություն, այլ պրկյած մեզ չարը, զիքոյի արքայություն և զորություն և պարդ, ամեն։ Պահպանիչ և հույս հավատացյալների Քրիստոս Աստված մեր, խաղաղության մեջ պահիր,
պահպանիր, եւորտնիր համայն աշխարը, մեր երկիրն ու ժողովրդին, ի Հայաստան, Արցախ եւ Իսփյուռս, եւ մեր Սուրբ Եկեղեցին, քո Սուրբ եւ պատվական Խաչի Հովանու ներքո, այլ եւ ուժ եւ կարողություն շնորհիր պետական այրերին եւ դժվարին հանգամանքներում իրենց նվիրյալ ծառայությունը մատուցող բոլոր անձանց, օրհնիր եւ բժշկություն պարգևիր վարակից ապաքինվողներին, ոգու ամրություն շնորհիր մեկուսացվածներին, մխիթարություն նեղյալներին ու սգացյալներին, ավիտենական կյանքի երանությունը ի Քրիստոս ննջեցյալների հոգիներին, փրկիր եւ ազատիր երևելի եւ աներևույթ շտամիներից, եւ արժանի դարձրու գոյությամբ փառավորելու քեզ հոր եւ Սուրբ Հոգու հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալք եղերուկի շնորհած Սուրբ Հոգուին, երթայիկի խաղաղություն եւ Տեր Իսուս Եղիցին ձեզ ընդամենեսյան, ամեն։ Սիրելի հեռուստադիտող հավատացյալ ժողովուրդ, անսանք մեր սիրեցյալ Վեապար Հայրապետի պատգամին, շարունակենք մեր հանապազորյա աղոթքը եւ հայցենք ամենազոր Աստծո ողորմությունը։ Թող Աստվածամուխ Սուրբ Գեղարդի հրաշագործ աստվածային զորությունը միշտ պահապան լինի ազգիս հայոց, ամեն։